Ողջ ույն իմ շատ սիրելի հետևորդներ, այսօր պատրաստում ենք իմերեթական խաչապուրի, շատ հեշտ և համեղ բաղադրատոմս եմ բերել, դե ինչ, գնացինք! Գոլից մի քիչ տաք կաթի վրա ավելացնում ենք շաքարավազ, խմորիչ, մի լավ խառնում ենք, հակում ենք տոպրակով և թողնում ենք 10-15 րոպե, որպիսի խմորիչը աշխատի։ Ահա պատրաստ է, ավելացնում ենք մի փոքր այլյուր, աղ, աղը նախորոք չենք ավելացնում, որպիսի չկտրի խմորիչին, այլյուրի մնացած մասը, ձետ և սկսում ենք ձերքերով ունցել, պետք է ստանանք թույլ ձերքերին կպչող խմոր։ Հակում ենք տոպրակով, թողնում ենք մեկ ժամ, մոտավորապես ժամ ու կես, որպիսի հասունանա, իսկ այժմ միջուկը։ Միջուկի համար ես վերցրել եմ սուլուգունի պանիր և սովորական պանիր, դուք կարող եք վերցնել նաև կաթնաշոր կամ այլ պանիր, ոնց կցանկանաք։ Պանիրի վրա ավելացնում ենք մեկ հատ ձու և մեկ հատ ձվի սպիտակուց, դեղնուցը պահում ենք, որպիսի կսենք վրան։ Խառնում ենք, բաժանում ենք երկու մասի, խմորը նույնպես հասունացել է։ Խմորը բաժանում ենք երկու մասի, ձերքերով բացում ենք մի փոքր, պանիրը լցնում ենք մեջը և սկսում ենք հավաքել այս ձև։ Սկսում ենք ձերքերով բացել, մեջտեղը անցք ենք անում, որպիսի օդ չմնա մեջը, կսում ենք ձուն և մի փոքր պանիր ենք վրան լցնում։ Տեղափոխում ենք ջեռոց ամենաբարձր ջերմաստիճանի տակ։ Եվ ահա պատրաստ է, տակ-տակ վրան կսում ենք կարակ։ Տեսեք ինչքան լավ խաչապուրիներ են ստացվել։ Սիրելիներս, դուք էլ պատրաստ եք, կիսվեք բաղադրատոմսով և չմոռանաք բաժանորդագրվել։ Ցտեսություն։